սպիտակ առուցվածների անոր այցանցանման գործությունների առաջացումը հաճախ լինում է ուժեղ շոկերին ու որոշ միկրոտարերի պակասի հետևանքով այսինքն երկրորդ կարգով այս գործոնների խումբը դա եղանականային անվարենապաս պայմաններն են հատկապես ուժեղ շոկերն են գումարած սննդավորոշ միկրոէլեմենների որոշ սննդատարերի պակասը ահա եթե այս երկու գործոններ համընկնում են Ապա դուք ամբողջ շոկերին նկատած կլինեք լոլիկի բտուղների մեջ սպիտակ ամուր ցանցանման շերտեր են առաջանում, որի հետևանքով բտուղները ոչ միայն հնարավոր չի լինում ուտել, այլ նաև նույնիսկ վերամշակման համար դառնում է անպիտան, քանի որ դրանցից տոմատի կամ հյութերի եկը քիչ է լինում։ Մյուս մի կողմից էլ դուք ինքներդ երևի կհաստատեք, որ համը մի տեսակ ուրիշ է լինում, եթեมัน թաճ, շատ ավելի թաճ է լինում եւ տարբերվող բնական իր պոմիդորի բտուղի համից ինչու է ուժեղ շոքի նման երևույթ դիտվում ուժեղ շոքը ին բույսերը հողից արաք խաշում են կալիումը կալցիումը եւ նյութ սննդատարերը որի հետեւանքով հողում ազոտի քանակի աβերցուկ է առաջանում որը ի վերջո հանգեցնում է սննդատարերի քանակների հավասարակշռության խախտման ի զայ իր հերթին հանգեցնում է բույսի աճի ու զարգացման процеսների խախտմանը Թողասն՝ ցույց է տալի դեմադրողականությունը։ Պտուղները դեֆորմացվում են, իսկ պտղամիսը դառնում է ամուր, սպիտակ, ցանցանման կառուցվածքով։ Ոմիդորի պտուղների մեջ ցանցանման կառուցվածքների կամ սպիտակ ամուր այդ massing-ների առաջացման երրորդ այս խումբը, աճառների խումբը, դա ագրոտեխնիկայի կամ այլ բառով ասած մշակության նորմալ պայմանների խախտումներն են։ Այս աճառները անբաժանելիորեն կապված են նախորդ խումբ աճառների հետ, այսինքն՝ Եղանակային պայմաններից ելնելով ферմերը պետք է օգုံներ մցնեն машակության պայմանների մեջ։ Սակայն չի կատարում դա ժամանակին կամ չի հասկանում կամ էլ ասենք տեսնում է ինչպես է արել անու հարևանը, այնպես էլ ինքն է անում, գիտեք է փորձը կա, չէ՞ լսում մասնագետին։ Օրինակ սպիտակցանցը դիտում է այն դեպքում նաև երբ ուսերի համար լույսն ու խոնավությունը պակաս են լինում։ Այսինքն դրվում է անհրաժեշտ h-վարդվա նորմալսն դայն։ Սննդատարերի pašar սննդային ռեժիմը այսինքը պահվում է նորմալ մագարտակի ջուրը սակայն ուշացվում է կամ ավելի ճիշտ ժամանակին կոնկրետ ժամանակին չի տրվում կամ էլ լուսի ռեժիմն է խախտվում այս պատճառի հետ հետորեն կապված է նիտրատների ճափից դուրս օկտագորցումը սնուցման նպատակով Ա, մեր հայ ферmerները շատ, շատ շատ են սիրում ճափից դուրս սիրում են ամոնիակային սելիթրայի եւ հատկապես կարբամիդի օգտագործումը առանց իմանալու թե ինչպեսի հետևանքներ է դա ունենալու եւ դրանց որ տոկոսն է մարսվելու բուսիկոմիս եւ նստվասկային այդ սննդատարերի մրածորթային քանակներ իքան են լինելու որոնք կարող են գործանալ ազդեց ունենալ այդ մթուղների ուտողների վրա մյուս պատճառը չորրորդ պատճառը դա ֆուզարիոզ հիվանդության գործունեության արդյունքում հաճախ դիտվող այս պտուղների մեջ սպիտակ ցանցի առաջացումն է կամ որոշ հատվածների ամուր կառուսվածքների առաջացումը պատ դիճի որ պտուղը ամբողջությամբ ցանցապատեննի որոշ մասեր ֆուզարիոզ հիվանդության այսինքն եթե զարգացել է հիվանդությունը ապա որոշ պտուղների վրա որոշ մասեր լինում են այսպիսի ամուր գոյացուներ Այս դեպքում եւս պետք է պահպանել ճիշտ ագրոտեխնիկա եւ այն բոլոր պայմանները, որոնք արդեն ներկայացրել եմ ու ներկայացնելու եմ ստորև։ Ագրոտեխնիկայի կարևոր պայմաններից է նաեւ վիրուսային հիվանդությունների, հատկապես տոլբուրի, զարգացման ու տարածման պայմանների կանխումը, որոնցի ցանկաշերտանարությունների իրականացումը, հողի կամ սուստրատի ախտահանումը, վիրուսադիմասկուն սորտերի անդգրկումը աշակության մեջ քիմիական պայքար վնասատուների ցիկադաների տրիպսների սպիտակաթևիկի եւ այլ վնասատուների դեմ որոնք կարող են պատճառ հանդիսանալ այս սවරակների տարածման համար գործիկների սակակավորումների ու արտահակումների ախտահանումը եւ այլն կարեւոր է նաեւ ճմորանալ մոլախոտերի ոչնչացման հարցը շրջապատում մոլախոտերը այն բույսերն է որոնք դառնում են առաջին տեր բույսը հիվանդության հարուցիչների զարգացման եւ որոնց վրա զարգանում են նաեւ վնասատուները եւ իսկ հետագայում տեղափոխում են նաեւ կուլտուրական բույսերի վրա իմ նկատառում։ Վերամշակման համար նախատեսված sort-երի բտունները հաճախ բտղի մեջ կենտրոնական մասում ամուր հյուսվածքեն ունենում։ Ա, Այստեղից հարց է ծագում. կարելի է արդյոք ուտել նման բտունները, որոնք ունեն սպիտակ առուցվածքներ։ Անկախ դրանից, ինչ պատճառներով են առաջացել վիրուսային հիվանդություն, թե ասենք ագրոտեխնիկայի խախտումների հետևանքով։ Մատասխան. Եթե բծուկների բծակոթի մոտ կան աշ գույնը օգեկցվում է, է սպիտակ հառոցվածքի առաջացմանը, այսինքն բծակոթի մոտ է հիմնական ցանցը, դա կապված է բույսերի գենետիկայի հետ, ուտանք չի ներկայացնում, ու կարելի օգտագործել սննդի մեջ։ Իսկ եթե ցանցը կապածի սխալ ագրոտեխնիկայի կիրառման հետ ագրոտեխնիկական նորմերի, պարարտացման նորմերի ու թունաքիմիկատների կիրառման նորմերի, ցավսի չափականակների խախտումների հետ խիստ բարձր դոզաներով դրանց կիրառման հետ, ապա պատուղների մեջ հաճախ դիտվում է կանաչածած դիտվում են կանաչածվածներ, սպիտակ ցած։ Հետևաբար նման պատուղները խորուր չեն տա օդել այս դեպքում նման պտուղների կանաչ հատվազների մեջ կա թունավոր նյութ սոլանին որը կարող է հանգեցնել թունավորումներին batim verohiial պատճառներից որոնք կարող են հանդիպանալ հիմնական պատճառը պոմիդորի պտուղների մեջ սպիտակ ցանցերի եւ կոշտ massերի առաջացման կա եւս մի պատճառ որի մասին շատ շատերը չգիտեն դա ոչ միայն գենետիկական պատճառ Սա ինչ է նշանակում։ Սա կարող է լինել երկու ձևով։ Առաջինը ըստ որոշ գիտնականների կարծիքի դա կոչվում է ռինգեն, գենի անունը ռին է, եւ այն կանխորոշում է նա պատասխան է տալիս բտուների ամրության, փոխադրունակության եւ պահունակության համար։ Ահա ամբարի նՊաստ պայմանների խոսքը վերաբերում ոչ միայն կլիմայական, այլ նաեւ ագրոտեխնիկական պայմանների դեպքում գենը սկսում է աշխատել ավատ տեսակետից եւ պտուղների մեջ առաջանում է ցանց։ Դա բույսերի դարձյալ պաշտպանական ռեակցիան է՝ պահպանելու սերունդը։ Մեր տեսակետը ըմբռում է, որ դա սելեկցիոններների բարի գործն է, ճակերտավոր։ Քանի որ շուկան ժամանակին հաշվում պահանջում է նորանոր հատկանիշներ ունեցող սորտեր, ավելի մեծ պտուղ, ավելի դիմացկուն, փոխադրունակ, գեղեցիկ, եւ այստեղ արդեն ինչ-որ տեղ կորում է նաեւ համային արժանիկները, սակայն դրա մի այդ միաժամանակ ա փոխադրունակությունը, պահունակությունը եւ այսպես պտուղների ամրությունը կանխորոշիչ այդ գենը սելեկցիոններները, գենետիկները կատարել են գենետիկական որոշակի ծրիոմներ, հավանաբար դուպլիկացիայի կամ իկրկնապատման կամ երրնապատման շնորհիվ այդ գենը ամրացրել են, որոնն էլ հենց կանխորոշում է պտուղների մեջ ցանկի առաջացումը, սակայն Դրանից մեկտեղ ասվում է, որ այս գենը પરાունակո պատողները նմանատիվ սելեկցիոն աշխատանքով ստացած սորտերի պատողները պետք է հավաքել ավելի վաղ՝ կիսա հասած, կիսա հասունացած վիճակում, որտեղ լրիվ հասունանալիս, ահա ցանցը լրիվ դրսևորվում է, իսկ կիսա հասունացած ժամանակ այն չի դրսևորվում։ Ցանկանում եմ մի քանի խորհուրդներ տալ որոնց հաշվի առնելը ձեզ կօգնի ուղղել այս սխալները, որոնք կապված են ինչպես այս սպիտակ առուսվածների, ցանսանոմակ առուսվածների առաջացմանը, ինչպես նաև որոշ այլ հարցերի հետ կապված։ Որոնց ես նկատել եմ այս բացական երևույթները՝ հյուսերի մշակության կորցում։ Առաջին խորհուրդը. սննդի մեջ մի օգտագործեք հիվան հյուսերից վերսած բտուկներ։ Երկրորդ եւ հաջորդ խորհուրդները կապված են հյուսերի մշակության հետ։ Երկրորդը ուշադրություն դարձրեք հույսերի ջերման ռեժիմի վրա։ Հույսերը պետք է ջրել ժամանակին, բայց ոչ շատ հաճախ։ Եթե շուտ եք ջրում, շատ եք ջրում, ապա ըտուները դառնում են տվյասորտին ոչ բնորոշ ճափից դուրս ջրալի անհամ։ Ընկնում է նման ըտուների պահունակությունն ու փոխադրունակությունը։ Հաջորդը։ Որոշ հողագործներ, ֆերմերներ ցանկանում են համատაბար շուտ բերք հասնել ու ռոռոկվան ջրին ավելացում են յոտ։ 10 լիտրին 4 կաթիլ։ Սա իև է ագրոտեխնիկական ձևերից է, որը նպաստում է շուտ բերքի ստացմանը։ Ող բերքի ստացմանը։ Սա բայց սակայն չպետք է դրանով շատ տարվել ու յոթի քանակը ավելացնել։ Հաջորդ խորդը։ Որպեսի պոմիդորի պտուղների մեջ ավելացնել շաքարների քանակը, այսինքն՝ ավելի քաղցր պտուղներ ստանալ։ Որոշ ферմերներ երբեմն ուժեղ պտղակալման պտակակակակակ, պտղակալման ֆուլում, պտակակակակակ, որը պտակ քան ջրի 10 լիտրին ավելացում են մեկ ճաշիկ տակ երակրի աղ ու մի բաժակ մոխիր ամեն բույսի տակ կարելի է լցնել 5 լիտր սակայն սա իևս ցտանգավոր կարող է լինել բույսերի համար հաճախ կորցանարar քանի որ գрунտի մեջ աղերի պարունակությունը առանց իմանալու ավելացնում ենք դա եւ եթե դա ճափից դուրս ավելանում է այսինքն իսին դուք կարող եք նայել իմ նախորդ հաղորդումներից մեկը որի իսի մասին ես առանձին հաղորդում ներկայացրել եզ Այս արմատային գոտում աղերի կոնcentրացիան ավելանում է եւ միգուցե դա հանգեցնի բույսի արմատների բջիջների պլազմոլիզին եւ բույսերը կմեռնեն։ Միvad երևույթի մասին եմ ցանկանում հիշեցնել, որը շատերը տեղյակ եք լսել եք, երբ որոշ ֆերմերներ հողօգտագործողներ ցանկանալով շուկայում իրենց ապրանքը թանկ ու առագ վաճառել, որոր բանջարեղեննեին կոնկրետ դիվարին պսպերին որը խանջանակ ջրի սոդան տալիս։ Ցանոթներից վկայում են, որ այս երևույթը տարածված է կոնկրետ Արարատյան դաշտի որոշ շրջաններում, որտեղ աճեսում են, հա, վիբարը։ Սակայն ցանկանում եմ զգուշացնել, որ եթե հողի մեջ աղերի քանակ մեծանա, այս սոդա տալու հետևանքով գույցունի համանային ճ압, որից վերև արդեն արմատային ցանցը այլևս չի կարող ջուր վերցնել։ Ահա բույսերը կմեռնեն, նորից արմատների պլազմոլիզի հետևանքով։ Նա նա պատողները լինում են մեծ, երբեմն չափից դուրս մեծ, իսկ երբելիս կամ խորովելիս մեզ կանապուսամ ջուր է անջատվում։ Շատերը շփված կնեկած երևույթի հետ, ասենց այնը ինչիվաս է ինչի մասին, ես ասում։ สายես խոսում է, հաևես խոսում է մեր ազգի որոշ մարքած անչակհացության ու ագահության մասին, որը մյուս կումից հանդես է տունը մարքած առողջության վնասման ու որոշ օրգանների կեսագործունեության խանգարումներին։ Իմ խորհուրդը նման ֆերմերներիին միախտոտեքսն ու դերը եւ համոզված եgek որ այն ծեր հարազատների ու մերզավոր մարեկամների եւս հասնելու է։ Շնորհակալիսում կրկին անգամ որ հետեւում եք իմ ալիքին։ Աջեցեեք առողջ բերք եւ դա գլխավոր նախապայմանը լինելու մեր հասարակության յուրակัญչու անդամին առողջության համար։ Չապից դուրս գիր առված թունաքիմիկատները, բարարտանուցերը դա ոչ լավ բանի չի հանգեցնի։ Դա Պտուղը ինչքան էլ որ դուք հաշվի առնեք, որ դուք չեք ուտելու, վերջի վերջո ձեր հարազատները, բարեկամները ձեր երեխաները ուտելու։ Առողջ ճեղեք, շնորհակալություն։